Բաներ կան, ինձ եւ քեզ խանգարում են ու չեն թողնում այդ օրհնությունը թափվի եւ մեզանից փոխանցվի։ Այդ բավական չի, որ ես մենակ օրհնվեմ, ես մենակ բժշկվեմ, ես մենակ փրկվեմ, այլ ինձանից պիտի ուրիշներն էլ օրհնվեն, բուժվեն, փրկվեն, ուրախանան, զորանան։ Ամեն։ Երբ որ ձեր մեջից ախտերը, պիղծ բաները մաքրեք եւ սուրբ բաների հետևեք, դուք իմ բերանը կլինեք։ Այն ժամանակ ես ինչ ասեմ, դուք ասես։ Ես պիտի թույլ տամ իմ բերանը սրբվի այսօր։ Ինչպես Եսայային Աստծո կրակը դպչեց, Տերն ասի. «Հիմա ում ուղարկենք մեզ համար»։ Եւ Եսայան համարձակ ասում է. «Ես, Տեր, ինձ ուղարկիր, ինձ»։ Ես ու դու պատրաստ լինենք, այսօր Տերը մեզ պիտի ուղարկի, ինչպես լույս խավարի մեջ, ինչպես կրակ այս սառը աշխարհի մեջ, ինչպես մաքուր ժողովուրդ, աստվածավախ, աստվածապաշտ, աստվածասեր, որ սիրով գնանք։